Բարև, մենք Թումոյում ենք եւ շարունակում ենք մեր մեդիա գրագիտության հանդիպումներ։ Այսօր մենք, ինչպես ասել էինք, խոսենք ընդհանրապես հակերների մասին։ Անցյալ անգամ խոսում էինք, թե վիրուսներից ինչպես պաշտպանվել, բայց մեծ հաշվով եկեք հասկանանք, թե ովքեր են հակերները, ինչ տեսակի հակերներ են լինում եւ ինչու են անդադ մեր հետևից ընկած։ Ասեմ միանգամից, որ կա լինում են նաեւ լավ հակերներ։ Հակերներին տենց բաժանում են ասում են սպիտակ գլխարկով հակերներ եւ սև գլխարկով։ Սպիտակ գլխարկով հակերները իրենք ամեն ինչ կոտրում են, ինչ կարողանում են անում են, բայց վնաս չեն տալիս։ Այսինքն իրանք ինչ որ իման կոտրում են, հետո այդ ծրագրի տիրոջը գրում են, ասում են, գիտես, կոմոց տեղ վնասակար տեղ կա, խոցելիություն կա, խնդրում ենք փակի։ Հա։ Եվ այդ մարդիկ շատ օգուտ են տալիս եւ նաեւ օգուտ են տալիս հենց պայքարելու սև գլխարկ հակերներին։ Իսկ սև գլխարկները արդեն նրանք են, ով վնաս են տալիս բարիս դուն իմաստով։ Կան այնպիսի հակերներ այդ վնաս տվողներից, որոնց մենք շատ հաճախ ենք հանդիպում, օրինակ դա ադրբեջանական կամ թուրքական հակերային խմբերն են, որոնք անընդհատ գրոհում են Հայաստանը, հայաստանյան կազմակերպությունները, կայքեր եւ ընդհանրապես ուղղակի հայաստանցիներին կամ հայերին սփյուռքում։ Հերիք է քո ազգանունը Յանով ավարտվի, արդեն փորձում են քեզ օրինակ կոտրել քո հաշիվները սոցիալական ցանցերում, էլեկտրոնային փոստը եւ այլն եւ այլն։ Շատերը ինձ թվում է հանդիպել են գոնե այդ հարցակումներին կամ զոհ են դարձել նույնիսկ։ Իրականում այդ ադրբեջանական կամ թուրքական հակերների մեջ կա երկու տիպի հակերներ։ Մի մասը դրանք մարդիկ են, որոնք աշխատում են պետության վրա։ Այսինքն դա պետական հակերներ են, որոնք աշխատում են բանակի կամ ազգային անվտանգության վրա, կազմում են կիբերբանակ եւ իրականացնում են հարձակումներ, որոնք մասին իրենց հատուկ հրահանգներ են գալիս։ Այսինքն ղեկավարությունը ռազմական հրահանգներ է տալիս ինչ որ տիպի հարձակումներ անել, որովհետեւ դա իրենց պետք է։ Եվ նմանատիպ պետական կառույցների վրա աշխատող հակերներ այսօր կան շատ-շատ երկրներում։ Մյուս տիպին դա ուղղակի ինչ որ երիտասարդներ են, որոնք իրենց հայրենասիրական մղումներից ելնելով հարձակումներ են անում զուտ, որովհետև համարում են Հայաստանը հակառակորդ երկիր։ Նույն ձևի կան հայկական հակերային թիմեր, որոնք գրոհում են ադրբեջանական կայքերը, օկտատերերին, ոնց որ այսպես փոխհրաձգություն է գնում այդ հակերների միջև, որոնց շատ հաճախ տենց ընդունված է անվանել, ասում են իրենց հայրենասեր հակերներ։ Այսինքն իրենք ոչ պատվեր են ստանում, ոչ բան, ուղղակի տենց իրենց երկրի համար հարձակումներ են անում, ինչպես ասացի, դա նաև օրինակ հայկական խմբեր կան, որոնք իրականացնում են նման հարձակումներ։ Բայց բացի դրանից ամենատարածված հակերային թիմերը դրանք կիբեր հանցագործներն են, այսինքն դրանք հանցագործների խմբեր են, որոնք շատ հաճախ օրինակ կարող են մաֆիոզ խմբերի հետ սերտաճած լինել, որոնք ուղղակի զբաղված են թալանով։ Այսինքն իրենք հարձակվում են բանկերի վրա, անհատների վրա, կազմակերպությունների վրա եւ փորձում են հնարավորինս ինչ որ մի բան կորզել կամ բանկային տվյալներ վերցնել, որ հետո բանկային քարտից գումար տանան, կամ փորձում են կազմակերպության բանկային հաշիվների մեջ խառնաշփոթ մտցնել եւ այնպես անել, որ իրենց գումարը գնա։ Եվ այլն եւ այլն, օրինակ անհատների վրա են հարձակումներ անում, գողանում են տվյալները եւ պահանջում են փրկագին, որպեսզի դա վերադարձնեն։ Հայաստանում հիմա շատ տարածված է, երբ որ Instagram-ը կոտրում են, այդու ասում են գումար տվեք, թե չէ ձեր նամակները կհրապարակենք եւ այլն, հա։ Ու այս տիպի հանցագործների քանակը գնալով աճում է եւ ցես ավելի կարող է տարօրինակ թվա, բայց ասեմ, որ այսօր օրինակ նույն Հայաստանում կիբեր հանցագործները ավելի շատ վնաս են տալի, ավելի շատ գումար են գողանում մարդկանցից, քան հին ավանդական հանցագործներ, գողերը եւ այլն եւ այլն։ Մենք ուղղակի դրա մասին չգիտենք, շատ դեպքերում ուշադրություն չենք դարձնում դեռ, վիճակագրությունը չգիտենք, բայց իրականում այս կիբեր հանցագործները շատ-շատ են ու իրանք անընդհատ փորձում են
գտնել հնարավորություն մարդկանցից ինչ-որ մի բան վերցնելու։ Եվ ամենավատն էլ այն է, որ այդ կիբեր հանցագործ խմբերը իրենք շատ ծրված են աշխարհով մեկ։ Այսինքն Հայաստանում կարող է հանցագործություն կատարել խումբ, որը նստած է այս պահին Չինաստանում, Լիտվայում, Վրաստանում, որտեղ ասես։ Եվ այդ հանցագործներին բռնելը շատ ավելի բարդ է, քան իրական, այսպես ասած, օֆլայն, իրական կյանքի հանցագործներին, որոնք գոնե գիտես մոտավորապես որտեղ կարող են ֆիզիկապես գտնվել, իսկ այստեղ շատ դեպքերում նույնիսկ հանցագործին կարող են հայտնաբերել, բայց չկարողանան իրան չեզոքացնել, որտեղ ինքը օրինակ մինանց երկրում է գտնվում, որի հետ Հայաստանը հարաբերություններ չունի։ Ու ամենավառ օրինակը դա հենց նույն Ադրբեջանն է, որտեղ ադրբեջանական հակերներին դու ուզենա ասել չես կարող բռնել, որովհետև հասկանալի ձևով իրենք չեն հանձնի քեզ իրենց հակերներ։ Այնպես որ մեծ հաշվով, եթե վերցնենք, մենք անընդհատ հանդիսանում ենք թիրախ տարբեր տիպի հակերների, նույն ադրբեջանական հակերները մեզ անընդհատ թիրախավորելու են, կիբեր հանցագործներն են թիրախավորելու, ու սա մեզ իհարկե մի բան է ասում, որ մենք միշտ պետք է պաշտպանված լինենք, որովհետև ով էլ մենք լինենք, ինչ-որ մեկը փորձելու է մեզ դեմ հարձակում անել։ Միայն այն պատճառով, որ մենք գոյություն ունենք, պետք չէ լինել անպայման հայտնի մարդ, որպեսզի քեզ փորձեն կոտրել կամ ինչ-որ մի այլ տեղեկատվություն գոհանալ։ Այդ պատճառով մենք դեռ կշարունակենք մեր անվտանգային խոսակցությունները, այսօր այսքանը, ցտեսություն։